Հանելը պիտի հանեի։ Ես հանգի։ Ես նախ գրում եմ։ Չէ։ Հիմա գրում եմ արդեն։ Այո։ Հա, արդեն որ փորացնում ես խորովածը։ Ուտի փորցացնեմ այսպես։ Բարև ձեզ։ Մի րոպե։ Հիմա եթե հնարավոր է։ Արա, դու հարց տուր ես, փոփատաս։ Հարց տամ քեզ։ Խնդրում եմ որ սկիզբեն ներկայացնես ով ես, ինչ ես։ Մայր Վլադիմիրի Խաչատրյան, ծնված 1976 թվականի մարտի 30-ին Մարտունի քաղաքում։ Հա, եւ եթե հնարավոր է ասես, ինչ անցյալ օր մենք որ գնացինք Հայգազյան գյուղը։ Հա, Սուրբ Ծնունդի օրը որ մենք գնացինք Հայգազյան գյուղը, շատ հետաքրքիր ու շատ տպավորիչ հանդիպում կայացավ այնտեղ համայնքի բնակչության հետ։ Պարոն Մանուկյանի կազմակերպած այդ բարեգործական այցը շատ տպավորիչ էր մեր համար ու լավ կլիներ, որ ամեն տարի կրկնվեր նմանատիպ հանդիպումները։ Շատ հաճելի էր, երբ մենք տեսանք, որ պարոն Մանուկյանը ընդեղ օգնություն էր ցուցաբերում, նույնիսկ երեխաները շատ ուրախացան Ձմեր Պապիկի այցելությամբ։ Ձմեր Պապիկն էլ շատ ուրախացրեց երեխաներին իր հումորներով, կատակներով։ Տեղի բնակչությունը անչափ ուրախ էին մեր այցով և լավ ճաշկերույթ էին պատրաստել մեր համար, որը մենք վայելեցինք մեր սրտով, ձուկը, բանը, ամեն ինչով։ Մի խոսքով, տեղի բնակչությունը անչափ շնորհակալ էին պարոն Մանուկյանի կազմակերպած այդ բարեգործական այցով։ Նմանատիպ հանդիպումներ լավ կլիներ, որ հաճախակի կազմակերպեր։ Շնորհակալություն։